Ալ դեմդ նայ։ Կներեք ինձ, կներեք։ Կոստիկ։ Ոսկան ջան։ Ցավդ տանեմ, դու ես։ Ոնց ես, աղբեր ջան։ Ոչինչ, Ոսկան ջան։ Յոլա։ Մեր կուրսի տղեկից կուրսի ես։ Ես վերջերս կուրսի տղաներից մենակ քեզ եմ տեսել։ Հիմա։ Հալա աղբեր ջան, ինչ ենք ստե ոտի վրա կանգնած խոսում, ելնենք վերև, ընտիր օբեդ կա, լավ էլ հաց են տալի, համ կխոսենք, համ հաց կուտենք, ցավդ տանեմ։ Ես փող չունեմ։ Կոստիկ, չես ամաչում։ Քի մենք իրարից պիտի քաշվենք։ Գեթան կնստենք, դու չես ուտի, ցավդ տանեմ։ Բա հետո, ընկերս, մի բան պատմի, ասես լուռ ու մունջ աշ ենք ուտելու։ Ինչ պատմեմ, Ոսկան ջան։ Նույն տեղն եմ աշխատում, մի ձև յոլա եմ գնում։ Ոսկան ջան, քեզ մի բան ասեմ։ Չգիտեմ դու ոնց, բայց ես քեզ մոտիկ ընկեր եմ համարում։ Գիտես ինչ, կյանքը շարունակվում է։ Ինձ թվում է, ճիշտ կլիներ, որ դու մեկ անգամ էլ ամուսնանայիր։ Այդքան ունեցվածքը ում ես թողնելու։ Ապե, ես էդ իմ գլխից մտածել եմ։ Պրոստը մի հատ դժվար մոմենտ կա։ Այդ թազա կնիկս պիտի անպայման ասթմայով հիվանդ լինի։ Ինչի՞։ Ապե, դե էն օղորմածի կնոջիցս լիքը թանկանոց դեղ ա մնացել։ Ափսոս ա, ես ինչ տեղ եմ, որ